Բարև, սիրելիներս։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ, ինչպես կարող եք գործել վիզ, երբ որ դուք արդեն սկսել եք ներքևից և պետք է արդեն բացվածքից հետո շարունակեք դեպի գործել վիզ։ Ուրեմն վիզը կարող եք նաև գործել երկու տակ, հետո այստեղ ամրացնել, կամ կարող եք վիզը գործել առանձին, հետո ամրացնել այստեղ։ Բայց պետք է անպայման հաշվեք այստեղ քանի թիվ կա, քանի օղակ է, և այդ օղակներից ելնելով պետք է դուք հավաքեք օղակներ առանձին, հա, հետո գործեք և նոր ամրացնեք, որ ճիշտ լինի։ Բայց կա նաև այս ձևը, հիմա ես բավականին մեծ եմ բացել վիզը, եթե տեսնում եք, ուրեմն ինչի համար եմ բացել, որպեսի ձեզ ցույց տամ 3 տեսակ վզի այստեղ սկսման տարբերակ։ Այսինքն մենք սկսենք մեկ ձև, բայց արդեն երկրորդ շարքից ես 3 տեսակ ձեզ ցույց կտամ։ Ես ուրեմն այստեղ գործել եմ, սա իբր մեր հետևամասն է, այստեղ առանձին գործել եմ, վիզա անպայման գործելու եք կլոր շուղերով, դա պարտադիր։ Հիմա ես կգործեմ, այստեղից կհավաքենք միասին, ամրացնելը արդեն ես ձեզ առանձին ցույց կտամ, ինչպես եք ամրացնում իրար, որպիսի լինի կլոր։ Հիմա այստեղ ես սա անցկացնեմ արդեն կլոր շուղերի վրա և վերադառնում։ Ինչի եմ ես առանձին հավաքել հետևամասը։ Քանի որ ես պետք է եւս մեկնել գործեի ետևամաս, հետո այս ուսերը կարեի, նոր հետո ձեզ ցույց տալ իմ աշխատանքը չերկարելու համար, ես այսպես արհեստական ետևամաս եմ գործել, սա մեր ետևամասն է, այսինքն մեզ ընդհանրապես հարկավոր է սա, ես ցանկացա ետևամաս գործել առանձին, ինչու, որովհետև մենք պետք է գործենք կլոր շուղերով և կլոր շուղերով և ուղիղ շուղերով գործվածքը ամբողջությամբ տարբերվում է իրարից, ինչպես պետք է, քանի որ մենք այսպես ենք շարունակելու, որ դուք հասկանաք ինչպես պետք է գործել։ Հիմա սա արդեն մեր հետևամասն է, սա ասենք ուսա գլուխն է հետևամասի, այսպես, սա ուսա գլուխն է։ Մենք հիմա պետք է այստեղից վերցնենք թելիկներ և ստեղծենք օղակներ։ Ուրեմն, սկսելուց, եթե դուք արդեն գործել եք, կարել եք իրար, ետևամաս և առաջամաս, սկսում եք այս ուսա գլխից։ Անպայման սկսում եք միայն ուսագլխից, ուրեմն այստեղ արդեն աչկաչափով այնպես եք վերցնում, որ անցքեր չլինի, եթե ես հիմա այստեղից վերցնեմ, այստեղ մեծ անցք է լինելու, կարող եք այստեղից վերցնել։ Մեկ օղակ, այսպես կարող եք չհաշվել, հետո նայեք այստեղ արդեն այսպես կան հյուսքերը, հաջորդը այստեղից, եթե դժվար կլինի կարող եք նաև հելունի օգնությանը դիմել, հետո այստեղից, մոռացա նշեմ, եթե դուք գործել եք ամբողջ ձեր բլուզը 4-րդ համարի շուղով, ուրեմն պետք է վիզ անպայման գործեք 3 ու կեսով, միշտ կես համար ցածրով պետք է գործեք վզի հատվածը, հետո այստեղ, այստեղ, նեք այստեղ արդեն բացվածքը շատ կլինի, եթե ես այստեղից վերցնեմ, դրա համար կարող ենք վերցնել այստեղից։ Հիմա
Արդեն այստեղ մեր պակասեցրածներն են։ Ես այստեղ պակասեցրել եմ 5, 4, 3, 2, 1, այդպես եմ պակասեցրել, որ մի քիչ լայն լինի, ձեզ կարողանամ ցույց տալ։ Անգամ այստեղից հենց հիմա նորից մեծ անցք է լինում։ Դրա համար մենք կարող ենք փոխել։ Երևի թե ես եմ այս հատվածը թույլ արել։ Լավ, հիմա քանի որ ձեզ ցույց եմ տալիս, դրա համար այստեղից կվերցնենք։ Հիմա նայեք, այստեղ 1, 2, 3, այսպես։ Հիմա վերցնում ենք այ այստեղից, ինչքան հնարավոր է մոտ։ Կարող ենք այստեղից վերցնել։ Հետո նայեք հաջորդը, սա շատ է ետև լինում։ Կարող ենք այ այստեղից վերցնել։ Այստեղ է շատ է մոտ լինում։ Ուրեմն այստեղից, հետո այս մյուս ուղիղից վերցնում ենք, այստեղից, հաջորդ ուղիղից, կրկին հաջորդից, նորից նայք, սա վերջացավ, հիմա սա է, և այդպես թելիկները հավաքում ենք։ Ինչպես որ այս կողմից հավաքեցինք, նույնը այն կողմից։ Եվ նայում եք, որ այստեղ սիրուն լինի, եթե գեղեցիկ չեք հավաքել, կարող եք փոխել, եթե օրինակ մեկը վերցրել եք, այստեղից մեկ, այստեղից մեկ, այստեղից, ինքը արդեն այս հատվածը տգեղ է լինելու, կարող եք այս հատվածը մի գծով պարտադիր վերցնեք, որ գեղեցիկ սկիզբ ունենաք։ Հիմա նայք, սա վերցրեցինք, հիմա այս կողքը, այստեղ, շարունակում ենք, նայք, այստեղ վերջացավ, այստեղ, այստեղից, հիմա հաջորդը այստեղ, շարունակում ենք, այստեղ վերջացրեցինք, հիմա անցնում ենք այս մյուսին, այստեղ ինչքան հնարավոր է մոտ եք վերցնում այս եզրին, շատ հեռումի վերցրեք, որովհետև արդեն ձեր վերցրած թելիկներն էլ, եթե մեկը շատ հեռու վերցնեք մեկը, մեկ օրինակ այստեղից վերցնեք մեկը, այստեղից, արդեն ինքը տգեղ կլինի։ Հիմա արդեն հասել ենք այս, չէ, դեռ չենք հասել, այստեղից արդեն հասնում ենք դեպի մեջտեղի բաժանմանը, այստեղ ինչպես գիտեք 10 օղակ է լինում, եթե չգիտեք, այստեղ մեջտեղից ինչքան որ թողել եք, այդքանը արդեն նորմալ ուղիղ պետք է անեք։ Շարունակում ենք, նայք, սա վերցրել ենք, հիմա սա, այ այստեղից, նույնը սա, այս մյուսը, սա, բացարձակ դժվարություն չկա, ուղղակի պետք է մեկ ուղղությամբ վերցնեք, էլ եմ ասում, եթե մեկը մեկ հարկ ներքևից, մյուսը վերև, մյուսը ներքև, արդեն այսպես կլինի և ինքը արդեն այս եզրերը տգեղ կլինի։ Նայք, երբ որ մենք վերցնում ենք, հետո այստեղ գոյանում են հյուսքեր։
Հետագայում, եթե դուք ուզում եք ավարտեք, օրինակ, մեկ շարքով, այսպես մեկ շարք գործեք եւ ավարտեք ձեր բլուզի վիզը, եթե ուզում եք երկու տակ բարձրանում եք, հետո պտտ տեցնում եք եւ այ այստեղ կարում եք, կամ կարում եք, կամ միասին գործում եք արդեն։ Հիմա միասին դա կանենք։ Վերցնում եք, հետո այստեղ արդեն անցման հատվածն է, վերցնում եք այստեղից, այստեղ, նայք ինչքան մոտ եմ ես վերցնում, փակած հատվածից, նայք այստեղ, անընդհատ ստուգելով, որովհետև սա դժվարություն չի հետո քանդել նորից հավաքել, պետք է որ գեղեցիկ անեք սա, հետո նայեք սա, հավասարությունը միշտ ստուգում ենք, ահա հիմա այս մյուսը, հիմա արդեն այս մյուս կողմից է արդեն բարձրանալու մեր կրճատումները գրկին, ինչպես որ նախորդն ենք, նախորդ այս մյուս կողմն ենք արել, պետք է նույնպես շարունակենք այստեղ։ Հիմա արդեն այստեղ պետք է ուշադիր լինենք այս հատվածը, արդեն այստեղ կլորանում է, դժվարանում է, հիմա սա, դժվար է, հիմա այստեղ նայք այս անցքից, այստեղ ինձ, սա, այստեղ հանկարծ չեք մտցնում, նայք գիծը իր ուղղությամբ, սա, միայն այդպես տարբեր ուղություններով անում եք այն ժամանակ, երբ որ դուք արդեն այստեղ եք հասել, երբ որ դուք այսպես կրճատում եք իրեն, դեռ կրճատուման մինչև ավարտը պետք է դուք հանեք թելիկները այս գծերից, հետո արդեն այստեղ շարունակում եք նոր այս հյուսքերից հանել, նայք ինչքան գեղեցիկ է լինում այսպես, և հավասար, հիմա այս մյուս սա վերջացրեցինք, այստեղ հյուսքը կա, գործում ենք, վերցնում ենք այստեղից, այս մյուսը, այս մյուսը,
որ շատ չի երկարի տեսանյութը, լավ արդեն վերջացնում եմ։ Սա վերջացրեցինք, հիմա սա այստեղ չեք մտցնում, նայեք, այստեղ տեղ կան, իրանք անցումային կետերը, որը որ մեկ շարք գործել եք ուղղակի, ուղիղ մյուս արդեն պակասեցրել եք, այդեղ անցումային հատվածներում անցքեր կան, այստեղ, կրկինեք, անցումային տեղերում այստեղ անցքեր կան, մենք դա ուշադրություն չենք դարձնում, ուշադրություն ենք դարձնում այստեղ, դա մեզ համար ավել օղակ է լինելու, որը որ կարող է և բերել ոչ գեղեցիկ այդտեղ հատվածում կողոս յուն չնստի, հիմա հաջորդ այստեղ, այս վերցնելուց շատ բան է կախված, նայք հիմա արդեն եվս մեկ, և արդեն պետք է անցնենք այս մյուս հյուսքերին, այստեղ սա, հիմա այստեղ արդեն մի քիչ ուշադիր ենք լինում, եթե այստեղից վերցնեք, ուրեմն ինքը կլինի անցք, կարող ենք սա այս մեկը այստեղից վերցնել, այս հատվածից օրինակ, եթե վերցնենք, հիմա միած դուգենք, եթե վերցնենք այս հատվածից, սիրուն կլինի, թե ոչ, ոչ չի, հաջորդները արդեն վերցնում եք միայն այս հյուսքերից, այս անկյան հյուսքերից, այսպես, հիմա իբրև թե հասել ենք արդեն հաջորդ ուսագլխին, այսպես ամրացնում ենք դեպի ետևամասը, հիմա, դուք ետևամասն էլ պետք է անեք, հետո նոր հիմա, քանի որ ետևամասն է պետք է անեք, գաք հասնեք արդեն այստեղ, նոր ամրացնեք իրար, դե քանի որ ես իմ արհեստական հետևամասը կա, հիմա ես ձեզ ցույց կտամ, ինչպես պետք է ամրացնեք իրար, տարբերություն չկա, թե որտեղից եք դուք իրար ամրացնում, ես դուք ենք ուղղությունը, այստեղ մեկ հատ գործում ենք, այս մյուսը վրայով անցկացնում, և այսպես ամրացնում ենք իրար, հիմա, սա գործում ենք մեջքը, ես հիմա գործեմ, և ձեզ ցույց տամ ինչպես կարող եք երեք տեսակ, դա արդեն այդ ճաշակի հարցը տալիս եմ ձեզ, ես երեք տեսակ ցույց կտամ, օրինակ մանկականները կարող եք մյուս տեսակով, հիմա որ գործենք արդեն դուք կհասկանաք ձեզ դուր կգա թե ոչ, կբաժանենք այս մեր վիզը երեք մասի, ուսովում նորմալ եմ արել, թե նորմալ չեմ արել, նորմալ չեմ արել, լավ ես ես հարցերի իմա կլուծեմ, և արդեն կմիանամ այստեղ, որ ձեզ մի անգամից ցուստամ վիզը ինչպես անենք, ես այստեղ հիմա ուղղակի այսպես կմիացնեմ իրար, որպեսի անցք չլինի մեզ մոտ, այստեղ, հիմա,
Առաջին տարբերակը, առաջին շարքում գործում ենք թարս, հենց առաջին շարքում, իդեպ, այս վզի հատվածը, բացի այն, որ կես միլիմետր պետք է փոքրով անեք, կես համարի, նաև պետք է մի քիչ ձիգ անեք, դա այդպես շատ ձիգ չէ, բայց հնարավորինս ձիգ, ուրեմն առաջին տարբերակը, ինձ թվում է բավական առաջին տարբերակ չէ, մի քանի շարքել անեմ, մի քանի օղակել անեմ, սա առաջին տարբերակը, հետո որ արդեն մենք բարձրանանք, կառանձնանա և կերևա, ուրեմն սա մեզ մոտ առաջին տարբերակն է, երկրորդ տարբերակը, գործում ենք երկուսը միասին, ուղիղ, մեկ օղակ, երկուսը միասին, ուղիղ, մեկ օղակ, երկուսը միասին, մեկ օղակ, և երկուսը միասին, մեկ օղակ, այստեղ մի փոքր են, սա երկրորդ տարբերակն է, որ առանձին առանձին չգործեմ, դրա համար այսպես հիմա, և մի քանի ատելանեմ, նրեմն այստեղ չենք մոռանում, եթե սկսել ենք երկուսը միասին, պարտադիր մեկ թել ենք վերցնում, վերջում, անպայման չեք մոռանում, սա էլ և վերջ, և երրորդ տարբերակը դա միանգամից գործել ռեզինկան, կարող եք գործել, օրինակ հիմա այստեղ ուզում եմ ես գործել երկու ուղիղ երկու թարս, իսկ այստեղ այս երկու տարբերակների վրա կգործեմ մեկ ուղիղ մեկ թարս, իսկ սա միանգամից կսկսենք, հա, ոչ դիմացա, այսպես ոնց որ նախաբան չենք անի, միանգամից կսկսենք, այստեղ չենք մոռանում մեր թելը, գործում ենք երկու ուղիղ, երկու թարս, կրկին երկու ուղիղ, երկու թարս, նույն տարբերակով կարող եք այսպես միանգամից սկսել երկու ուղիղ, մեկ ուղիղ, մեկ թարս, ինչպես որ կուզեք, եթե դուք նախընտրում եք վարատնիկի այդ հատվոց, այդ վզի հատվոցը գործել մեկ ուղիղ, մեկ թարս, կարող եք այսպես իմ նման այս երրորդ տարբերակում միանգամից անմիջապես հենց առաջին շարքից գործել մեկ ուղիղ, մեկ թարս, ինձ թվում է, որ հասկանալի եմ բացատրում, եթե չհասկանաք, կարող եք կրկին գրել ինձ, այսպես և արդեն գնում ենք դեպի մեջք, մեջքն էլ, ինչպես որ դիմացնեք գործում, բնականաբար պետք է գործեք, ես ուղղակի հիմա կգործեմ միայն ուղիղ, գործեմ մեջքը, մեր արհեստական, այս մեջքը գործեմ, հասնենք արդեն ես ցույց տամ, ինչպես երկրորդ շարքը պետք է գործեք. Հասել ենք մեր վզի հատվածին, հիմա երկրորդ շարքում արդեն պետք է գործեք մեկ ուղիղ, մեկ թարս, թարսը ետևի թելից, մեկ ուղիղ, մեկ թարս, մեկ ուղիղ, մեկ թարս, մեկ ուղիղ, մեկ թարս, մեկ ուղիղ, մեկ թարս, ուղիղ, թարս, կրկին, եվս, այստեղ արդեն ավարտում ենք, անցնում ենք մյուսին, նայք, հիմա արդեն պետք է սկսենք մեր
ռեզին, այսինքն եթե ուզում եք 1-1, եթե ուզում եք 2-2, արդեն այստեղ ինչպես որ ցանկանում եք, շարունակում եք գործել։ Հիմա այս մյուս տարբերակում, երկրորդ տարբերակում։ Ուրեմն, այս երկուսը վերցրածը գործում եք 1 թարս, սա ուղիղ։ 1 թարս, սա ուղիղ։ 1 թարս, սա ուղիղ։ Եթե հանկարծ կցանկանաք այս նախշը գործել, բայց հետո շարունակել 2 ուղիղ 2 թարս, ապա այս մյուս շարքում ամբողջը գործում եք ուղիղ, որպեսզի հավասարեցնեք այստեղ այս անցքերը, հետո նոր երրորդ շարքում սկսելու եք գործել 2 ուղիղ 2 թարս։ Հիմա քանի որ ես այստեղ գործում եմ 1 ուղիղ 1 թարս, այսպես մեզ հարմար է 1 թարս 1 ուղիղ 1 թարս 1 ուղիղ։ Մեզ հարկավոր է, որ անցքեր լինեն այստեղ, մենք 1 թարս 1 ուղիղ թարս ուղիղ ուղիղ այստեղ արդեն շարունակվում է մյուս նախշը։ Նայեք, սա մյուս վզի բացվածքն է։ Հիմա որ մի քանի շարք արդեն ես բարձրանամ, այստեղ կառանձնացնեմ, դուք արդեն կտեսնեք։ Հիմա արդեն սա գործում ենք եւ շարունակում ենք ինչպես որ սկսել ենք։ Գործում ենք 2 ուղիղ, 2 թարս, 2 ուղիղ, ուղիղները այսպես դիմացից ենք վերցնում, թարսերը ետևի թելից։ 2 ուղիղ, 2 թարս։ Հիմա ես կբարձրանամ արդեն մի քանի շարք, հետո կմիանամ, որպեսի ցույց տամ, կամ ավարտում ենք այդտեղ, ինչպես ենք ավարտում, կամ շարունակում ենք գործել եւ հետո ամրացնել իրար։ Ահա, այստեղ ավարտեցինք արդեն։ Ունենք 3 տարբերակ։ Մեկը սկսում ենք այսպես թարսից, մյուսը անցքեր, եւ այս մյուսը արդեն միանգամից անցնում ենք դեպի մեր ռեզինին, ինչպես որ ուզում ենք։ Հիմա ըստ ձեր ցանկության, ինչքան ինչ որ դուք ընտրել եք, ես հիմա 3 տարբերակն էլ այդպես կբարձրանամ, մոտավորապես այսքան կգործեմ եւ կվերադառնամ, որպեսզի ձեզ ցույց տամ։ Կամ փակում եք արդեն, փակել է երևի, գիտեք, 2 ուղիղ 2 թարսը պարտադիր, փակում եք 2 ուղիղ, հետո 2 թարս, եւս մեկ փակելու ձև կա, բայց այս պահին չեմ կարող, դա առանձին պետք է ցույց տամ, այս դեպքում 2 ուղիղ 2 թարսի, իսկ սրանք արդեն կրկին, մեկը ուղիղ եք գործում փակում, մեկը թարս, ես դա ցույց կտամ։ Նաև մեկը բանը մոռացա ձեզ ասեմ, ուրեմն անպայման, եթե թեկուզ 1-1 կամ 2-2 գործելուց պարտադիր պետք է զույգ լինի, եթե այստեղ հանկարծ զույգ չեք հավաքել, ոչինչ, կարող եք այս հատվածից 1 հատ ավելացնել, որպեսզի ինքը զույգ լինի, որ անցումը այստեղ օրինակ այսպես 2 ուղիղ կամ 2 թարս չլինի, այստեղից ոչինչ, 1 հատ կարող եք ավելացնել։ Ես մի փոքր գործեցի, հիմա հնարավոր է, որ այս էտապում դուք էլ օրինակ ցանկանաք մի փոքր գործել եւ արդեն փակել։ Հիմա ես ուզում եմ ցույց տամ, սա այստեղ որ թարս ենք գործել, ուրեմն նաեւ կարող եք այս թարսից 2 շարք գործել, հետո նոր բարձրանալ։ Սա մեր անցքերովն է, այսպես վզի հատվածում, այսպես է նստում, եւ սա արդեն միանգամից 2-2 բարձրանալը։
Ես մի փոքր էլ կգործեմ, այստեղ ես եթե ցանկանում եք կարող եմ ցույց տալ, բայց դժվարություն չկա, մեկ ուղիղ եք գործում, նախորդը անցկացնում եք վրայով, հետո մեկ թարս եք գործում և նորից նախորդը անցկացնում եք վրայով, դա փակել է, ահա, սա անցքը, նաև կարող եք այնպես անել, որ ես անցքից հետո գա թարս, ունակ, դա էլ հետաքրքիր կլինի, անցքերը ավելի արտահայտիչ կլինեն այս հատվածում, կարող եք այդպես էլ անել, արդեն նայեք, որ սենց մանավանդ եթե բարձր անեք վիզը, այսինքն այս հատվածը ոնց որ ոչ թե շատ ներքև լինի, այլ հենց վզի այս ոսկորի մոտից լինի, բավականին էլի գեղեցիկ կլինի, ահա, սա ձեզ 3 տարբերակ, հիմա մի փոքր էլ գործեմ և արդեն գործելուց հետո կարող եք իրան ավարտեք, փակեք, հետո շրջեք, այստեղ կարեք ամեն մի հատը, այսպես նայում եք, որտեղ է գալիս և այդպես կարում եք, նաև կարող եք գործել, վերջացնեք այստեղ, հիմա ես դա ցույց կտամ, մեկ հատ այստեղից եք վերցնում և իրար եք ամրացնում, գործում եք և փակում մի անգամից տեղում, ահա, սա ձեզ 3 տարբերակ, այսպես էլ եմ շատ տեսել, այսպես էլ, բայց այսպես չեմ տեսել, սա ընդհանրեն այդ հորինված ինչ-որ տարբերակ է, դեպ թարսով էլ սիրում կլինի այստեղ, ուղիղով այս հատվածը նայեք ինչ-որ լոճված է լինում, եթե թարսով սկսեք, ինձ թվում է թարսով ավելի գեղեցիկ կլինի, որ գործեք հետո ուղարկեք տեսնեմ, ես էլ շարունակեմ, որպեսի ցույց տամ ինչպես կարող եք այսպես ծալել և ուրեմն ծալելու համար, ես ձեզ ցույց եմ տվել ինչպես գործել գլխարկի դիմացը, դիմացը, որ այսպես ծալվում է, եթե նայեք տեսանյութ ունեմ, կարող եք նաև այդպես անել, ինչի համար, որ այս հատվածը ծալվող հատվածը այստեղ հաստ չլինի, դուք կարողանաք այնպես անեք, որպիսի ճիշտ ծալվի ու ծալված հատվածը այսպես ուղիղ լինի, ոչ թե այնտենց կլոր գունդ, դրա համար, օրինակ հիմա կարող եմ մի փոքր ասել, դուք կարող եք նայել տեսանյութը, թարսը գործում եք ուղիղը հանում, թարսը գործում եք ուղիղը հանում և այդպես 3-ից 4 շարք գործում եք, հետո որ արդեն շարունակում եք նորից գործել, մեկ ուղիղ մեկ թարս նորմալ, որ արդեն շրջում եք այս հատվածը, արդեն ինքը ֆիքսված է լինում, այսպես, ոչ թե նայեք հիմա այսպես ինչ է լինում, ինքը կլորն է, իսկ նա ֆիքսված է լինում և ավելի գեղեցիկ կլինի, եթե դուք ուզում եք երկու տակ այսպես վզի գործվածք ունենաք, ոչ թե մեկ տակ, ոտև սովորաբար մեկ տակները անդադ լոճվում են, սովորություն ունեն, երկուսը ավելի գեղեցիկ է, դե համար հիմա այս հատվածը ընտրում եք, քանի սանտիմ եք ուզում, կարող այստեղից հետո եք ուզում ծալվի, կամ այստեղից հետո, ընտրում եք չափսը, չափսից հետո գործում եք, մեկ թարսը գործում եք ուղիղը հանում, թարսը գործում եք ուղիղը հանում, այդպես 3-4 շարք, նույն գործողությունը անում եք, հետո սկսում եք շարունակել մեկ ուղիղ, մեկ թարս, մեկ ուղիղ, մեկ թարս, և գործում եք այնքան, ինչքան որ այսքանն եք գործել, անպայման չափում եք, չափում եք այսքան, ինչքան եք գործել, որ նույնքան կամ սանտիմետրով եք չափում կամ ըստ շարքերի, որպիսի այդ ծալվելուց հետո շարունակեք նույնքան, որ ինքը ուղղությունը ճիշտ լինի, թե չէ այսպես մի քիչ թե կլինի, հիմա ես սովորական կգործեմ, կամ թեկուս երևի այդպես կգործեմ մեկ ագործումը, ահա, նայեք ինչպես, ես նա կտեղադրեմ ներքևում տեսանյութի, ուղիղը հանում ենք, գրկին, մեկ թարս, ուղիղը հանում ենք, մեկ թարս, և այսպես գործում եք մի քանի շարք, ամկո հետաքրքրի ավելի մանրամասն այնտեղ գործում ենք միասին, ուրեմն ես հիմա ձեզ ցույց կտամ մի անգամից, քանի որ ես եթե այդքան գործեմ, այսօր դեռ կգործեմ, հիմա նայեք,
Այստեղ մարկեր եմ արդեն տեղադրել, որպեսզի հասկանամ, որ սա արդեն մեր այս ուղղության, հա, այս հյուսքն է, մոռացել էի անունը։ Ուրեմն հիմա մեկ հյուսք ընդդեղից ենք վերցնում, բայց սովորաբար լավ կլինի, եթե դուք կարեք, որովհետև կարած ավելի նուրբ կլինի, քան այսպես, որովհետև այսպես կրկնակի այդ հատվածը հաստանում է։ Ուրեմն վերցնում ենք, վերցնում ենք այստեղից, օրինակ այս հյուսքը, կամ մեկը, կամ երկուսը, տեղադրում ենք այստեղ, երկուսը միասին գործում, կրկին հաջորդը։ Սովորաբար կարող եք նաև սա անցկացնել մեկ այլ շուղի վրա և հետո այդ երկուսով գործել, այդպես ավելի հեշտ կլինի։ Կրկին վերցնում ենք հաջորդը, նայք հաջորդը սա է, ուշադիր ենք լինում, հաջորդը արդեն սա է, սա հանում ենք, կրկին տեղադրում այստեղ, մեկը կամ երկուս, ինչպես որ ցանկանաք, երկուս ուղակի ինձ թվում է շատ հաստ կլինի, պետք չի, տեղադրում եք այս շուղի վրա և երկուսը միասին գործում եք, հետո արդեն փակում։ Կրկին հանում եք ներքևից, որպեսի նման անընդհատ այս կողման կողմ չանեք, ճիշտը կլինի, որ մի անգամից փակեք, հետո նոր կարեք իրար։ Ես ես մեզ տարբերակներ եմ ցտարին, որովհետև կարել է ինչպես միշտ ինքը շատ հեշտ է։ Ուրեմն այստեղ իրան ուղում ենք, երկուսը միասին և փակում ենք, արդեն ինքը կպնում է իրար։ Կրկին հաջորդի մա մի քանի հատ անեմ, որ դուք արդեն տեսնեք։ Հաջորդը սա է, այնպես բավական դժվար է և շատ երկար է տևում, դա պետք է հաշվի առնեք, երկուսը միասին գործում եք և հետո փակում, փակելուց էլ շատ ձիգ չեք փակում, որպեսզի վիզը մտնելուց ինքը չխանգարի, եթե ավելի մոտ է ձեզ, եթե փոքի վիզ եք էլի գործելու։ Կրկին բարձացնում եք, սա ամենաբարդ տարբերակն է, որը որ կարող եք դուք գործել, կրկին երկուսը միասին գործում ենք և անգամից փակում, մացուց տամ, մոտավորապես ինչպես է լինում, ահա, կարող եք նաև այս մյուսից էլ վերցնել, բայց այսպես, ըստ ինձ, այսպես ինքը սխալ է, դուք շատ եք երկար գործելու և հետո այս մասը ինքը ավելի հաստ է, իսկ եթե դուք իրան փակեք և ընդամենը այս առաջին հյուսքից և այստեղից վերցնեք, կարեք իրար, այսպես ինձ թվում ավելի նուրբ կլինի, քան սա։ Մի եթե
Եթե երկուսը վերցնեմ իրար հետ, այդպես ավելի հաստ է լինելու։ Դրա համար ճիշտը մեկ հյուսք վերցնելն է, մեկ կողմը, հա, հյուսքի մեկ թելիկը։ Կին երկուսը միասին եւ հետո փակում ենք։ Բավականին երկար աշխատանք։ Ես մինչև վերջ արդեն չեմ փակի, դուք մոտավորապես հասկացաք, թե այսպես փակելուց ինչպես պետք է փակեք։ Սովորաբար վիզը գործելուց առանձին գործում են, հաշվում եք մոտավորապես քանի օղակ պետք է լինի, այդքան օղակ եք հավաքում, գործում եք վիզը, մոտավորապես բարձրանում եք այսպես, բայց սկզբում պետք է գործեք մեկ այլ թելով, և հետո այստեղ սկսում եք մեկ այլ թելով, հետո այդ թելը քանդում եք, անցկացնում եք մեկ այլ շուղի միջոցով, և հետո այսպես երկու շուղերը միասին իրան ծալելուց, դա այդպես ավելի հեշտ է լինում, երկու շուղերը միասին փակում եք, հետո այդ փակածը նոր ամրացնում եք արդեն այս հատվածին։ Կախված թե ով ինչպես է սիրում այդ հատվածը անել, ես ավելի շատ խորդ կտայ, որ գործեիք, բավականին փակեիք, հետո փակելուց հետո նոր այսպես հատիկ հատ կարեք, այդպես ավելի ճիշտ է, քան այսպես ավելի կոպիտ է լինում նաև, որովհետև ընթացքում դուք պետք է այստեղ փակեք, իսկ փակելու ժամանակ արդեն եւս երկու այստեղ հյուսք է առաջանում, իսկ եթե դուք այս հյուսքերը վերջացնեիք, հիմա ընդամենը այստեղից կվերցնեիք կարելու համար, օրինակ այստեղից, հետո այստեղից այս հյուսքերը կմտնեն դեպի ներս, ոչ թե այսպես դուրսը Երևան, հետո արդեն վզի հատվածում ձեզ հնարավոր է, որ նեղություն տան։ Նույն էլ այս ասմասը, մեկ, ահա, այսքանը, մնացածը արդեն թողնում եմ ձեզ, նախընտրությունը թողնում եմ ձեզ, ինչպես կցանկանաք, եթե ուզում եք մի փոքր տանջանքով այս հատվածը փակել, արդեն կարող եք այդպես անել, եթե ոչ, ընդամենը բարձրանում եք և հետո ծալում, արդեն կարում, բարձրանում եք, փակում եք, փակելուց էլ աշխատում եք շատ ձիգ չփակեք, սովորական այստեղ թարսը թարս, ուղիղը ուղիղ, այդպես փակում եք և հետո սկսում արդեն իրար կարել։ Այսօր այսքանը, մինչ նոր տեսանյութ։